Որ օրը ես կորցնեմ հույսս, ես այդ օրը կլուքեմ ես աշխարը, հույսը չի կարելի կորցնել ամեն դեպքում, նույնիսկ գիտեք, եթե նույնիսկ ես չապակինվեմ, մեկա հույսս չեմ կորցնում, քաղցկեղ, պատկերացրեք հիմա արդեն չորորդ փուլում եմ գտնվում, բայց ես մեկա հավատում եմ հրաշքները, դուք չեք պատկերացնում, այդ հավատքը ինձ ոնց է պահում, նախ իմ ամբողջ ընկերությունը ամեն աստոր ինձ գրում են, որ Լուսինա, մենք աղոթում ենք քո համար, մենք այնքան են ինձ ուշ տալիս, իմ ընկերական շրջապատը, իմ բարեկամները, իմ ծնողները, իմ երեխաները այնքան հոգատար են իմ հանդեպ, որ դա ինձ պահում է, նաև ինձ շատ օգնում ես հարցում հաղթահարել ես հիվանդությունը արվեստը։ Կարասուն երեք տարեկան եմ, մասնագիտությամբ դերասանուհի, միջև ես վերջի երկու տարին էլ նկարահանվել եմ սերալներում, տարբեր պրոյեկտներում եմ մասնակցել, Շանթով եմ նկարահանվել Armenia TV-ով, տարբեր կինոներում, Շանթ պարահանդես նախագծում եմ շատ բարեհաջող մասնակցություն ունեցել։ Վերջի այդ, որտեղ քաղցկեղով հիվանդի դեր եմ կատարում, կարծեմ երկու տարի առաջ էր այդ կինոն, Վարշամ Գրիգորյանի մասնակցությամբ, ինքն էր պրոդյուսերը, երկրորդ կյանք էր կոչվում, բժիշկների մասին սերիալ էր, ես էլ այդտեղ քաղցկեղով հիվանդի դեր էի կատարում, այդպես, բայց ես մի պայմանով մտա այդ կինոն, որ ասացի, ես վերջում պետք է ապակինվեմ, ասացի, խնդիր չկա, ասացի, տենց չլինի, որ ես վերջում մահանամ, որովհետև մի փոքր հավատում եմ, գիտեք ինչին, ու միստիկայա, բայց դերասանները ոնց որ իրանց կերպարների կարման վերցնում են իրանց վրա, գիտեք ես օրինակ Անուրջներում քաղցկեղով հիվանդացել եմ կինոյում, то есть որպես կերպար, ու հետո իսկականից փաստորեն քիմիոթերապիա եմ անցնում, որ ապրեմ կյանքի բերումով, մի քիչ շեղվեցի մասնագիտությունից ու տարբեր բաներ սկսեցի փորձել արվեստի հետ կապված, ես նաև շոու ծրագրեր էի վարում ռեստորաններում ու տարեց տարի այնքան գեղեցիկ էին տորթերը ծննդյան ու կարծես թե ոչ թե հրուշակագործներ էին աշխատում այդ տորթի վրա, այլ նկարիչներ, քանդակագործներ ու դա ինձ շատ գերեց, ես էլ ուզեցի փորձեմ ու մի անգամ փորձեցի տորտ սարքել, մի կին ինձ օգնեց, ցույց տվեց, թե ոնց են մաստիկա այդ աշխատում, այդ այսպես ասած մեկ օրվա դասընթաց անցա ու սիրահարվեցի այդ տորթերին ու տորթերը նաև պահանջում են իրենց հետ նաև երբեմն ինչ-որ ֆիգուրկաներ, արձանիկներ, որ մանավանդ մանկական տորթերը, մուլթերոսներ ու երբ որ սարքեցի մի օր, ինձ մոտ դա այնպես հեշտ ստացվեց, այնքան հեշտ, որ հետո կամաց-կամաց, երբ որ սկսեցի ֆինանսապես հաշվարկներ արել, քանի որ իմ գերնպատակը, այսպես ասած, ֆինանսական կողմեր էս ամեն ինչին, նաև բացի ստեղծագործականից, ես զգացի, որ ֆիգուրկաներից ավելի շատ գումար եմ աշխատում, քան տորթերից, նաև տորթերով ավելի շատ ես ֆիզիկապես չարչարվում, քան ֆիգուրկաներից, ու անցա ֆիգուրկաներին, այսուհետ ինձանից մեն պատվիրում էին ֆիգուրկաներ, բիզնեսը անվանեցի Lucy Sugar Art ու ես շատ մեծ սիրով մասնակցեցի HBU-ի դասընթացներին, այն ինչ որ ինձ տվեց այդ HBU-ն, ես միշտ ասում եմ Երանի, ես մի քանի տարի առաջ, եթե ես հաճախ էի այդ բիզնես ծրագրին, ես արդեն այդ այդպես խոչընդոտներով չէր լինել իմ
ուղին։ Մենք ձեզ լավ լուրեր ենք բերել։ Մաստերկլաս ավարտեցինք հերթական։ Կյանքի այն փուլում, երբ որ արդեն ես պետք է ոտքի կանգնեի ու ամեն ինչ շատ լավ գնար, բայց ինձ ասաց, մենք չենք կարող պլանավորել ոչ մեր ապագան, նույնիսկ վաղվա օրը։ Ու ես հիվանդացա, արդեն 6 տարի բուժվում եմ, սպասում եմ հրաշքի։ Մի պերիոդ, որ իբր պատվերներս շատ էր, առավոտից նույնիսկ գիշերը աշխատում էի, զգացի ինքնազգացողությունը շատ վատ է, հետո սրտխառնոց, չէի կարողանում հացուտել, ու էլի որոշակի շեղումներ, որ չպետք է լինեն, բայց հետո որ դիմեցի բժշկի, ինչ որ անալիզների պատասխանը վատ եկավ, բայց ես այդ ժամանակ չէի գիտակցում, միևնույնն է չէի գիտակցում լրջությունը այդ հիվանդության։ Նույնիսկ երբեմն ծիծաղում ես, ասում եմ, «Այ ինչ հետ է շուտ կանցնի, կբուժվեմ, բան չկա»։ Բայց ինձ գնալով, ասես այդ մի ցնագնդիկը սկսեց գլորվել, գլորվել, մեծանալ, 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 ու հիմա ես արդեն այն վիճակին եմ հասել, որ չեմ կարող քայլել։ Անկողնային եմ վերջի 1 տարին, բայց կոնկրետ չեմ քայլում 4 ամիս, միջև այդ կոնը քայլում եմ, անկողնային էի, բայց կարողանում էի խոհանոց գնալ, չգիտեմ, քայլել, բայց հիմա չեմ կարողանում։ Ես երազում եմ հասնեմ խոհանոց, մենք օրինակ ճաշեփեմ ու չեմ կարողանում, բայց չեք պատկերացնում, ինձ խոհանոցի հետ կապված շատ-շատ եմ վատանում, ֆանտազիաս միշտ աշխատում են ինչ-որ հետաքրքիր բաներ սարքելու, ու չեմ կարող անել, քանի որ ես սենց պայմաններում եմ աշխատում, արդեն չեմ կարող սննդային դեկորներ անել։ Ես անցա սովետական խաղալիքներին, երբ որ բամբակով էին պատրաստում, շատ վաղուց էլ դա էլ ինտերնետից պեղեցի, տենց մի բան, որ բամբակից և կավից տոնածառային խաղալիքներ էին սարքում, ու հիմա դրանք եմ սարքում, շատ պատվերներ եմ ստացել, նույնիսկ չեմ է պատկերացնում ոնց կհասցնեմ, բայց դե միձև կանեմ։ Հա, ու նկարները, այս բոլոր նկարները, որ հիմա այս կախված են, իմ նկարածներն են, շատ է ինձ օգնում, շատ է օգնում։ Ես բոլորին խորհուրդ կտամ, ով անցնում է դժվար էտապ, դժվար շրջան իր կյանքում, անպայման զբաղվի արվեստով։ Նկատել եմ, որ նկարելուց ցավը մոռանում եմ, անջատվում եմ շատ։ Այս հասկացա, որ ֆոկուսդ անջատում ես, կարողանում ես, բայց հենց ասում վերջին շտրիխը, վերջացրի նկարը, նկարեցի, մեկ էլ հոպ, մի անգամից է ցավը նենց ա բռնում, զարմանում եմ, մի վարկյանում։ Ունեմ 2 տղա, դե տղաներիս միայնակ եմ մեծացրել, ամուսինը սենց փոքր է սենց ծնվեց, ամուսինը լքեց ընտանիքը, գնաց։ Իմ ճիշտ ասած անձնական ընտանեկան կյանք շատ ծանր է եղել լի ստրեսներով, ես անընդհատ ստրեսի մեջ եմ եղել, և արդյունքը սա է, ու հիմա ես մտածում եմ, եթե ես ավելի արհամարական վերաբերմունք ունենայի այդ ամենի նկատմամբ, այլ ոչ թե այդքան նեղսրտվեի, ես գուցե այս հիվանդությունը չկպներ ինձ։ Երբեմն մտածում եմ, որ ինչ-որ մեղքի, գուցե այս հիվանդությունը մարդուն տրվում է, որ մեղքերի պատասխան տա, բայց հետո ինչքան ստատիստիկայով նայում եմ, հակառակը զգում եմ, որ ինչքան մարդ բարի է, ինչքան ներող, չգիտեմ, հանդուրժող, այդքան ոնց որ իր կյանքում ավելի վատ է ինչ որ գնում։
քիմիաներից հետո ես այդ ընթացքում ոտի վրայի աշխուժ, նույնիսկ մի նոր մասնագիտություն էլ սովորեցի, աերոգրաֆով նկարել։ Դա ցույց կտամ ձեզ այդ նկարները, օնլայն սովորեցի ռուս վարպետի հետ։ Դա կարևորը չվախենալ ոչ մի բանից, նույնիսկ մահից։ Այդպես չես վախենում, ապրում ես քո համար հանգիստ։ Գիտեք, այս ընթացքում, այս 6-7 տարվա, այնպիսի մարդիկ են մահացել, էլի, ցավոք, որոնք ընդհանրապես չէիր պատկերացնում, որ կարող ալեքեն մեր աշխարը։ Իսկ ես ասենց 7 տարի ասենց վիճակում տարապալ, ամեն օր սպասում եմ, ասենք, թե իմ այն աշխար գնալուն, ու բայց հասկացա, որ սխալ է այդ սպասելը, ուղղակի պետք է ապրել, որտև իրոք վաղվա օրը չգիտես, մենք նույնիսկ չենք կարող պլանավորել, թե վաղը ինչ հագուստ հագնենք, որտև եղանակը կարա փոխվի, ու եթե պլանավորել էիր ավելի թեթև հագուստ, մեկ էլ ինչ-որ անձրևություն եկավ, ստիպված փոխում ես հագուստը, բայց կյանքդ ոնց պլանավորես, բայց գիտեք, կան մարդիկ, որ իրենք այնքան վստահ են, որ իրենք պլանավորում են ու ամեն ինչ իրանց մոտ շատ լավ ստացում, բայց ես ինչ-որ պլանավորել եմ, օրինակ հիմա չի ստացել, բայց չպլանավորածը, այսինքն կարակի պես գնացել է, դրա համար ես ուղղակի չեմ պլանավորում, չեմ վախենում, մահից էլ չեմ վախենում, որովհետև մտածում եմ, այդքան էլ սարսափելի բան չի։